Նախ բոլորիդ վերստին բարի առավոտ եմ մաղթում եւ հատկապես մեծ ուրախություն եմ միշտ Սուրբ Պատարագի միջից Սուրբ Սեղանի առջև այդ բարի առավոտը մաղթել եւ բարի օրը ամբողջությամբ որովհետեւ միշտ ասել եմ որ մենք հնարավոր եւ անհնար բոլոր վայրերում հանդիպում ենք բոլոր վայրերում Առավոտ լինի, կեսօր լինի, գիշեր լինի, կապ չունի։ Բայց մեր ամենակարևոր վայրում, որ պետք է որ հանդիպենք, երբեմն չի ստացվում, քիչ ենք հանդիպում։ Սուրբ Սեղանի առջև։ Այն վայրն է, որտեղ ակամայից բոլորս ուզում ենք ազնվանալ։ Մեզ առանց թելադրանքի ենք ուզում ազնվանալ։ Որևէ մեկը մեզ չի խոսում դրա մասին, չի ասում, դե մեկ-մեկ ես կանգնում եմ խոսում, բայց դա չի հարցը։ Որևէ մեկը մեզ ընդհանուր առմամբ այս Սուրբ Սեղանի առջև չի թելադրում, չի պարտադրում ազնվանալ։ Մենք մեր մտածումներով ենք այդպես, արդեն ներկա լինելով ենք այդպես։ Հետևաբար Բոլորի վերստին բարի առավոտ այս Սուրբ Պատարագի խորհրդով եւ բարի կիրակի եմ մաղթում եւ ամբողջ բարի շաբաթ սկսելու եւ խաղաղությամբ սկսելու եւ խաղաղությամբ ամփոփելու Այսօր շատ գեղեցիկ հրաշալի եւ հետաքրքիր հատվածներից մեկն է մեր այսօրվա ընթերցումը Բոլորը դել վստահաբար գիտեք, լսել եք, տեսել եք, կարդացել եք տարբեր ավետարաններով հողմի կամ փոթորիկի խաղաղացման մասին։ Եվ այսօրվա ավետարանից ուզում եմ մի փոքրիկ կամ այսօրվա ուղղությունը մեր խոսքի վերցնել հետևյալ Վերջին խոսքերը առաքյալների ոչ փոթորիկի խաղաղացման մասին, ոչ մեր տիրոջ խոսքի մասին, որ ասում էր, ինչու եք այդքան վախկոտ, չեք հավատում, չեք վստահում, այլ առաքյալների խոսքի, վերջին պատասխանի կամ ենթադրյալ պատասխանի մասին։ Ո՞վ է արդյոք սա, որ թե հողմը, թե ծովը հնազանդվում են սրան։ Սա ամփոփիչներ այն ամբողջ դրվագի, որ տեղի ունեցավ։ Ո՞վ է արդյոք սա, որ հողմը եւ թե ծովը հնազանդվում են սրան։ Ուրիշ բան չմտածեցին իրենք։ Ինչ տեղի ունեցավ։ Հիսուս այդ երկար քարոզությունից հետո ուզեց առանձնանալ, մեկուսի մնալ։ Մենք էլ երբ անընդհատ աշխատում ենք, գործում ենք, տկնում ենք, երբեմն շատ շփվում ենք մարդկանց հետ, երբեմն ցանկանում ենք մեր առանձնությունն ունենալ, խաղաղվել, աղոթքով կլինենք, մենք մեզ հետ կլինենք, մի տեսակ վերալիցքավորվել։ Եվ ասում է ասած, եկեք անցնենք մյուս կողմը ծովի։ Երեկոյան ժամ էր, ասած, եկեք անցնենք մյուս կողմը ծովի։ Մեծ նավակի մեջ էին իրենք, Ավետարանիչը չի զլանում նաև մանրամասնություններ ասելու, որ փոքր նավակներ էլ կային։ Եվ ապա երբ նավակը ընթանում է ծովի միջով, ծովը փոթորկվում է, ալեկոծվում է, եւ դարձյալ ավետարանիչը չի զլանում ասելու, որ Հիսուս գլուխը բարձի վրա դրած, շատ մանրամասն, բարձի վրա դրած, չի ասում քնած էր։ կամ պարկած էր, այլ գլուխը բարձի վրա դրած, ընդգծելու համար նաև այդ հատվածը, իր համար քնած էր, մինչդեռ նավակը փոթորկվում, ծովը փոթորկվում էր, նավակը ալեկոծությունների մեջ էր, եւ առաքյալները ինչ են ասում, վարդապետ, չես տեսնում, ասում են, կործանվում ենք, վեր կաց, կործանվում ենք մենք, քու հոգը չի, որ մենք կործանվում ենք, հոգ չունես դու, Չես մտածում արդյոք սրա մասին։ Եվ Հիսուս արթնացավ, չպատասխանեց, ոչ մի բան չասաց, եւ դարձավ, ասաց՝ դադարիր եւ լռիր, խաղաղեցրեց
հողմերը, ծովը, ալեկոծությունը եւ դարձավ առաքյալներին ասաց. Ինչու եք այդքան վախկոտ? Հավատք չունեք? Շարունակություն չկա, պատասխան չկա, ոչ մի բան չկա եւ ահավասիկ այս խոսքը. Ո՞վ է սա, որ թե հողմերին է ասում դաթարի լրիր, թե ծովերի վրա իշխանություն ունի. Ո՞վ է այս մարդը. Եվ այս խոսքով դրվագը ավարտվում է. Ամբողջական վստահության մասին է խոսքը։ Եվ այսօր մենք խոսելու ենք վստահության մասին։ Վստահության բացակայությունը կամ թերացումը վստահության կամ վստահության խախտումը որևէ ձևով հավատացեք կործանման պատճառը։ Ամեն ինչի կործանման պատճառն է վստահության որևէ ձևով խախտումը։ Վստահություն չի նշանակում ինքնախաբեություն։ Վստահությունը չի նշանակում ամենապարզամիտը լինել հարաբերությունների մեջ։ Վստահությունը նշանակում է ամբողջությամբ թույլ տալ եւ ապրել եւ հարաբերվել, որպեսզի քո կյանքում այդ մարդը կամ երևույթը ներկայություն ունենա, մասնակցություն ունենա, գործակցություն ունենա։ Եվ այս պատճառով նաև մենք կխոսենք վստահության տարբեր շերտերի մասին։ Երկրորդ պարագան այդ վստահության հանդեպ ունեցած պատասխանատվությունը։ Երբ վստահում են քեզ, երբ դու վստահում ես ուրիշին, դու կամ դիմացինդ պատասխանատվություն եք կրում այդ վստահության հանդեպ։ Չի կարող խախտվել։ Խախտումը կփչացնի ամեն ինչ, կքայքայի ամեն բան։ Եվ ոչ թե միայն այդ հարաբերության մեջ գտնվողներին, այլև ամբողջ միջավայրը։ Օրինակը տեսնենք այս փոթորկի, ծովի փոթորկի պատմության։ Վստահություն չունեցան աշակերտները կամ առաքյալները Հիսուսի հանդեպ։ Ուղակի չունեցան, կորցրեցին։ Եվ վստահությունը չունենալով այդ վարկյանին, տեսնելով ամբողջ իր գործունեությունը, իր հետ ամեն օր ապրում էին, հրաշքները տեսնելով, ամեն ինչ տեսնելով, բայց երբ հարցը եկավ, հասավ իրենց անմիջապես, կորցրեցին։ Եվ ոչ թե ասացին վեր կաց, խնդրում ենք, փրկիր մեզ կամ ազատիր մեզ կամ մեզ այդ մասնակից եղես ամբողջ գործընթացին, այլ ասացին հոգը չի որ գնացել պարկել ես այդտեղ, վեր կաց, հոգ չունես, մեղադրեցին, չվստահեցին, այլ մեղադրեցին։ Եվ ամենակարևոր ինչու մեղադրեցին եւ ինչ տեղի ունեցավ, իրենք ոչ թե աշխատեցին այդ նավակի մեջ, ոչ թե բոլոր գոնե առաքե ավետարանչի այդ մասին չի ասում ես, ոչ թե աշխատեցին, տկնեցին, փորձեցին, չէ որ իրենք ձկնորսներ էին, հմուտ ծովին, վարժված այդ ծովի բոլոր խարդավանքներին, ամեն ինչին, գիտեին թե ինչպես այդ ծովը գործում, ինչ դժվարություններ կարող է բերել, հավանաբար տասնյակ անգամներ ալեբախությունների մեջ էին ընկել եւ այլն։ Այդ պահին իրենք չաշխատեցին, չգործեցին, չփորձեցին ձևը գտնել նավակից դուրս գալու կամ նավակը ծովից դուրս բերելու կամ հասցնելու հանգրվանին, այլ մեղադրեցին նրան, ով ասել էր, որ եկեք միասին անցնենք մյուս կողմ։ Հենց դրա համար մեղադրեցին, որ Հիսուս համարձակվել էր առաջնորդությունը ստանձնելով իր հետ ասելու, որ եկեք անցնենք մյուս կողմ։ Վստահել էին իրեն, անցել էին եւ հիմա հանկարծ ճանապարհի կեսին, դժվարության ժամին, եթե չասեմ, պատրաստ էին նույնիսկ լքելու, ապա ամբողջությամբ վստահությունը կորցրել էին։
ասելով որ մեզ տարավ կործանման։ Բայց Հիսուս պատասխանատվություն էր զգում թե իր ասացի հանդեպ եւ թե այդ մարդկանց հանդեպ, որոնց առաջնորդում էր։ Սա ամենա ցցում ամենաարտահայտիչ հանրային պատկերն է։ Երբ մենք հիմա կանդրադառնանք վստահության բազում շերտերին։ Այո, վստահությունը հավատքն է։ Առաջին վստահությունը հավատքն է, անսահման հավատքը, ունենալու այն մեծ հասկացողությունը, հավատքը, որը գիտության հետ կապ չունի, գիտելիքի կամ լուծումների հետ կապ չունի, դա ինքնանվիրում է նշանակում, նշանակում է հավատալ, ապրել, վստահել և սխալներին, և ճշտին, և բաց թողումներին և ձեռքբերումներին։ Վստահել, որովհետև ճանաչում ես, գիտես այդ մարդուն, ապրումը, զգացումը, պատկերացումները, անցած ճանապարհը, ամբողջ փորձառությունը ունեցած, որ այս պարագային չունեցան առաքյալները կամ աշակերտները, ամբողջ ժամանակ ապրել էին միասին, ամեն ժամանակ երևի իրենք հպարտություն էին զգացել Հիսուսի շուրջը լինելու համար, զգացել էին, որ բժշկեց ինչ-որ մեկին, նախատեց ինչ-որ մեկին, խմբեր հավաքվեցին իրենց շուրջ, հազարավոր մարդիկ էին հետևում իրենց, իրենք լավ էին զգում, հաղթանակած էին, ասում էին, որ հարաբերվում ենք իր հետ, մենք էլ ենք իր հետ, և դա տեսնում ենք այդ «մենք էլ ենք իր հետի» բացակայություն խաչելության ժամը, երբ բոլորը փախան։ Եվ դրա փոքրիկ մանրակերտի կրկնությունն է կարծես այս փոթորկի պատմությունը, երբ իսկապես բոլորը հոգով փախան, որովհետև տեսնելով հանդերձ այդ ճանապարհը, վստահությունը չունեցան կամ հավատքը չունեցան։ Երկրորդ պարագան վստահության, վստահություն, որը ինքնին իր բովանդակությամբ կարող է դառնալ մեծ առաջընթացի և կարող է դառնալ քայքայման, նրա բացակայությունը դառնալ քայքայման կամ կործանման պատճառ։ Վստահություն ոչ միայն պարզ մարդկային, հանրային, ընկերային, ընկերական հարաբերությամբ, այլ վստահություն պատասխանատուների նկատմամբ, դրանք կլինեն իշխանավորներ, կլինեն եկեղեցականներ, կլինեն բժիշկներ, կլինեն դատավորներ, կլինեն ուսուցիչներ, կլինեն պարզ ինչ-որ տեղ աշխատողներ, կլինեն գործարարներ, կլինեն առևտրականներ, ամեն ինչ։ Եվ սա ես մասնավոր եմ շեշտում մասնագիտական իմաստով կամ կոչումի իմաստով, որովհետև այս բոլորն են կազմում մեր հասարակական և հանրային շերտերը։ Ինչ է նշանակում անվստահություն կամ վստահություն իշխանավորի նկատմամբ։ Նշանակում է, որ դու այլևս բոլորովին հույս չես կապում այն իրականության հետ կամ այն մարդու հետ, մարդկանց հետ, ովքեր ստանձնել են պատասխանատվությունը, կյանքը զարգացնելու, բարելավելու և առաջնորդելու։ Անպայմանորեն չի նշանակում, որ քո ունեցած վստահությունը կամ անվստահությունը ճիշտ է, դա անպայմանորեն չի ենթադրում, որ դու ճիշտ ես վարվում, բայց վստահության քայքայումը կամ վստահության բացակայությունը դառնում է քայքայման պատճառ, իսկ վստահության ներառկայությունը դառնում է զարգացման ուղղություն։ Նույնը եկեղեցականի հանդեպ։ Դա չի սահմանափակվում միայն եկեղեցականի անձով,
այլ ամբողջ միջավայրի, ամբողջ եկեղեցու, ամբողջ այդ համայնքի, որ Քրիստոսի համայնքն է։ Վստահությունը բերում է մարդկանց ներկայության, մասնակցության, աղոթքի եւ դրա միջից դուրս նաեւ սիրո տարածման, խոսակցության, մարդկանց կյանքի փոփոխության, հոգեոր իմաստով, մտավոր իմաստով եւ անվստահությունը բերում է միանգամից բոլոր տեսակի չորացումների եւ քայքայումների ընդհուպ մինչեւ անհավատություն։ Աստծո նկատմամբ պատկերացրեք վստահությունը կամ անվստահությունը բժշկի նկատմամբ կամ բժիշկների նկատմամբ։ Այս օրերին հատկապես մեր կյանքում որքան է խոսվում այդ մասին, վստահելու եւ չվստահելու մասին, եւ դրա պատճառներից մեկը նաեւ այն է, որ առողջապահությունը այսօր աշխարհում ոչ թե նկատվում է գնահատելով մարդու արժեքը, այլ նկատվում է որպես գործարարություն, լայն իմաստով, մեծ իմաստով։ Այդ պատճառով էլ վերաբերմունքն է փոխվում, թե այցելուի նկատմամբ եւ թե բժշկի նկատմամբ, որովհետեւ այն բուն միմյանց կապող հոգեոր զգացողությունը, կոչումի զգացողությունը, այլևս ցամաքումը, վստահությունը կտրվում է։ Եվ պատկերացրեք, որ վստահություն ունես բժշկիտ նկատմամբ, իր փորձառությունը, իր գիտելիքը, իր իմաստությունը եւ իր հոգատարությունը իմտի ունենալով ամբողջ կյանքդ առողջ կապրես կամ գոնե խնամված կլինես։ Վստահություն դատական համակարգի նկատմամբ, դատավորների իրավական համակարգի նկատմամբ կամ այդ երևույթի նկատմամբ, եթե մարդը, հանրությունը չունի վստահությունը ամենակարևոր ինստիտուտներից կամ անձանց նկատմամբ, այդ ամբողջ հանրությունը կքայքայվի, որովհետև արդարության բանաձևումը կբացակայի, ինչպես մենք գիտենք մեր տիրոջ հստակ պատգամից, որ Աստծուց չեմ վախենում, մարդկանցից էլ չեմ ամաչում։ Սա է անարդարությունը կամ անարդարության բանաձևը։ Եվ պատկերացրեք, որ վստահություն չունենանք դատավորի, դատական միջավայրի նկատմամբ, եւ թե հակառակը նաեւ, որ լիակատար վստահություն ունենանք, ինչպես, ինչպիսի տարբերություն կլինի կյանքում, ինչպիսի տարբերություն տեղի կունենա արդարության եւ անարդարության հաստատման իմաստով կամ տարածման իմաստով։ Եվ այսպես շարունակ, եւ այսպես ամեն ինչի մեջ, գործարարության մեջ, ամենակարևոր հիմքն է գործարարության մեջ հոգևոր զգացողությունը։ Երբ այդ գործարարը գնահատում է մարդու արժանապատվությունը, հասկանալով, որ ինքը որոշակի իմաստով, եթե չասեմ ամբողջական, կոչում ունի մարդկային կյանքի բարելավման, եւ անվստահությունը իր նկատմամբ ծագում, որովհետեւ նրան նկատում են որպես վաշխառու, այդ հոգևոր կապն է կորսվում, գոյություն չունի, նկատվում է որպես մեկը, որ կեղեքումը, շահագործումը, այդպես է ընկալվում։ Եվ պատկերացրեք հակառակը, եթե վստահությունը կա, արդարություն գործող, մաքուր գործող, չշահագործող հակառակ, հանրային կյանքը, շահը, առաջնային նկատող, ամբողջությամբ կփոխվի պատկերը։ Եվ այսպես, ինչպես ասացի, շարունակ բոլոր առումներով։ Եվ մենք տեսնում ենք Հիսուսի գործած ամբողջ այս փոթորկի խաղաղացումից, այդպես հրամայական, տիրական, թվում էր, թե մարդիկ պիտի ասեն, որ այսինչ հրաշք տեղի ունեցա, բայց իրենք վախը ծնվեց մարդկանց մեջ, վախի զգացողություն չկար
հոթորիկի ժամանակ, բայց վախը ծնվեց նրանց մեջ։ Հիսուսի տիրական հեղինակավոր, այսպես հայտարարությունից հետո, որ հաստատվեց խաղաղությունը, դրանից ծնվեց վախը, հենց ավետարանիչը ասում է, երբ խաղաղվեց, Հիսուս ասաց դադարիր, լռիր, խաղաղվիր եւ այլն, ասում են վախեցան, նրանք վախեցան եւ հարցրեցին, ոչ թե պարզ հարցրեցին, այլ վախեցան եւ հարցրեցին։ Այսինքն, ոչ թե փոթորիկը եղավ վախի պատճառ կամ վախ ծնեց, այլ խաղաղությունը վախ ծնեց, այլ հեղինակությունը վախ ծնեց։ Մարդիկ կարծես թե մի պա կորցրեցին իրենց ինքնությունը, հասկացան, որ հարաբերվում են մի այնպիսի միջավայրում կամ այնպիսի երևույթի հետ, որ իրանցից մի քանի անգամ, տասնյակ անգամներ բարձր է, որը տեսել էին իրենք, տեսել էին, բայց ըստ երևույթին իրենց սրտում չէին ընդունել դա։ Եվ այսպես է մեր կյանքը, մեր կյանքն էլ այսպես է։ Եվ այստեղ մինչև այս մասին խոսելը հետաքրքիր դրվագը մեր աչքերի առջև պարզում։ Ինչպես նախապես ասացի, մարդիկ չաշխատեցին փրկվելու համար, մարդիկ մեղադրեցին նրան, ով իրենց տանում էր այդ ճանապարով, եւ մի տեսակ հույսները եւ թույլ տվեք ասել նաեւ վստահությունը, որը կեղծ վստահություն էր, դրել էին իրենց առաջնորդողի վրա, Հիսուսի վրա։ Եվ երբ դժվարությունը եկավ, նրանք զրկված էին կամ թուլացած էին աշխատանքի զգացումից, մի տեսակ այդ նավակի մեջ ընդարմանում էին երևի, անհաղորդ էին վտանգներին, եւ անհաղորդ լինելը վտանգների, հիմա կասեք, գալիս էր վստահությունից, ոչ, գալիս էր ոչ այն մաքուր պարզ հարաբերության մեջ գտնվող վստահության զգացումից, այլ գալիս էր դրանից ծնված ծուլությունից։ Ինչպես մեր կյանքն է, երբ մենք չենք աշխատում, չենք գործում, չենք տկնում, չենք քրտնում եւ պահանջում ենք ուրիշներից, այդ պատճառով մենք ընդհանրապես տավուշ աշխարհում, առաջին իսկ օրվանից, երբ ես ոտք եմ դրել մեր աշխարհը, ասել եմ, մեզ օգնություն հարկավոր չէ, ժողովուրդ, հարկավոր չի օգնություն, բացարձակ հարկավոր չի օգնություն, մենք ձեզ կօգնենք բոլորիդ, արդեն իսկ ասել եմ միշտ, օգնում ենք ձեզ այս սահմանագոտում ապրելով, մի եկեք եւ մեր կյանքը մի փչացրեք ձեր օգնություններով, բացարձակ օգնություն բառը ջնջված է մեր բառարաններից, մի եկեք, մի ներթափանցեք, ովքեր ուզում եք եղեք, մի փորձեք թափանցել մեր կյանք ձեր այսպես կոչված օգնություններով, այո եկեք մասնակցեք, այո եկեք ներդրեք, մենք ձեզ վստահում ենք, դուք էլ մեզ եք վստահել ուրեմն մեր գործակցության մեջ, եւ այս վստահության առկայությունը մեզ իրավունքը տալու զարգանալու առաջընթաց ունենալու եւ աշխարհի լեզվով ասած բարեկեցիկ կյանք հոգեոր բառապաշարով փրկություն ունենալու։ Եվ այս իմաստով էր, որ նաև այստեղ առաքյալները չաշխատեցին, չգործեցին, որովհետև նաև գտել էին մեղադրանքի, իրենց այսպես ձախողման մեղադրանքի սյունը, անուղակի կերպով ասելով, որ դու արեցիր ամեն ինչ, իսկ դուք ինչ արեցիք, այդ նավակի մեջ ինչպես վարվեցիք, ինչպես օգնեցիք, ինչպես ձեռք-ձեռքի բռնեցիք, ինչպես թիակները կառավարեցիք, ինչպես փորձեցիք նավակում ուղորթել, ինչ արեցիք, նստեցիք, սպասեցիք ալիքների գալուն,
Եվ նստեցիք, սպասեցիք փրկչի գալու։ Եվ դեռ մի բան էլ մեղադրելով նրան։ Եվ այդ մեղադրանքի զգացումը մենք տեսնում ենք վերջում, ով էր սա, ով է սա, որ հողմերը դադարեցնում եւ այլն։ Սա մեր կյանքի համայնապատկերն է։ Մեր կյանքի։ Եվ մի բան էլ շատ կարևոր խորհրդանշական արտահայտություն կա, որ մենք չենք նկատում։ Մեծ նավակը եւ փոքրիկ նավակները։ Մեծ նավակը անխաթար, անխափան ընթանում է, անկախ նրանից այդ մեծ նավակի մեջ ինչ է տեղի ունենում։ Եվ փոքրիկ նավակների մասին այլևս չի խոսում ավետարանիչ։ Սա էլ մեր կյանքի պատկերն է։ Այդ մեծ նավակը իմ մտածումով եւ բնորոշմամբ մեր կյանքի առաջնահերթ հարցերն են, որոնք մենք շատ հաճախ տկարություն ունենք վերլուծելու եւ առաջնայնություն սահմանելու եւ կարեւորություն տալու։ Մենք գտնվելով այդ մեծ նավակի մեջ, հայացքներս հառում ենք այն փոքրիկ մոքրիկ նավակներին, որ մեր կյանքի ճղճիմ երևույթներն են, որ բոլորովին տեղ չունեն, անգամ անդրադարձ չեն իրականում, չեն ունենալու մեր կյանքում, բայց մենք մտածելու ենք եւ գնալու ենք այդ փոքրիկ նավակները փնտրելու եւ նրանք էական դարձնելու մեր կյանքում։ Մինչդեռ մենք արդեն մեծ նավակի մեջ ենք, մինչդեռ մենք արդեն կոչված ենք վերլուծելու մեր կյանքը, առաջնայնություններ սահմանելու եւ տեսնելու, թե ինչպես այդ վստահության, անխափան վստահության զգացումով պիտի կարողանանք ոչ միայն խաղաղեցնել փոթորիկները, այլ մեր նավակը առաջնորդել դրանց միջով։ Սա ամբողջությամբ մեր հոգեբանության եւ իրական հոգեբանության պատկերն է արտահայտում։ Մեծ հարցերի խոշոր նշանակություն ունեցող եւ այդ հարցերի առաջնայնությունը սահմանելուց առաջ կամ ընդհանրապես սահմանելուց մենք զբաղված ենք այն փոքրերով, ճղճիմներով, պստիկներով, որոնք քայքայում են մեր վստահության զգացումը, թե իրար հանդեպ, թե հանրային եւ թե ընդհանրապես բոլոր այս վերը նշած մեր հասարակական շերտերի հանդեպ։ Հետևաբար, սիրելի ժողովուրդ, որքան էլ մեծ լինի մեր կյանքում փոթորիկը, որքան էլ մենք փոթորկված լինենք այս հարաբերությունների մեջ, մեզ համար մի մեծ ճանապարհ գոյություն ունի, որը կոչվում է վստահություն։ Մենք չենք կարող խախտել առաջինը իրար նկատմամբ վստահությունը։ Եվ սա միակողմանի չի, սա հարաբերության բանալին է։ Եթե մարդիկ չեն վստահում իրար կամ վստահում են իրար, այդպես է բացվում հարաբերությունը։ Երկրորդ պարագան, որ սկիզբն ու վերջն է։ Մենք, որ հավատքի համայնք ենք, մենք, որ հասարակական կառույց չենք, մենք, որ քաղաքական միավոր չենք, հավատքի համայնք ենք, մենք հավատքի համայնք ենք, ապրում ենք, գործում ենք, հավաքվում ենք Աստծո ներկայության առանցքում, գոնե մենք այդպես ասում ենք, մեր մասնակցությունը Սուրբ Պատարագին, մեր մասնակցությունը հոգևոր մեր կյանքին, աղոթքին, գործունեությանը առանցքում ունի Աստված, մեր պատկերացմամբ ննջող Աստված երևի շատ հաճախ, ինչպես ավետարանիչն ասում էր, փափուկ բարձը գլխի տակ դրած, որին անընդհատ փորձում ենք արթնացնել, բայց նա արթուն է եւ նա անընդհատ գտնվում է մեր կյանքի առանցքում, ինչպես Հիսուս գտնվում էր նավակում, ոչ թե նավակից դուրս էր, եւ իր նկատմամբ ունեցած մեր անսահման հավատքի եւ վստահության համայնքն է այս համայնքը, եւ ոչ միայն այս 4 պատի մեջ, այլ նաեւ այս քաղաքում, այս շրջանում, մեր աշխարհում եւ նրանից դուրս։ Միշտ ասել եմ, մենք
Պիտի ցույց տրվի մեզ ասելու ես էլ եմ ուզում այս մարդկանց նման լինել ոչ թե հակառակը եւ ոչ թե մենք լինենք պատճառ որ ցույց տան ասեն այս մարդկանց նման չենք ուզում լինել Հետևաբար այս առավոտը եւ գալիք ամբողջ ժամանակը ես մաղթում եմ որ մենք իսկապես վստահության մեջ ապրենք միմյանց նկատմամբ աստծո նկատմամբ եւ մեր կյանքի նկատմամբ Եվ դուրս տնենք մեր կյանքից բոլոր տեսակի ոլորանները, խափեությունները եւ հատկապես անվստահության որդը, որը հենց ինքնին արդեն գոյությունն արդեն իսկ կործանում է։ Խաղաղություն բոլորիդ, Աստված թողորտնի ձեզ եւ թող առաքյալների տված հարցը թե ով է սա այդ անվստահության զգացումը երբեք ձեր մեջ առկա չլինի եւ տեղ չունենա